Բարև ձեզ, Freenews-ի եթերում ազատ զրույցն է, մենք շարունակում ենք հետևել Հայաստանում կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավին և շարունակում ենք մեր ազատ զրույցների շարքը ազգային ժողովի պատգամավորի թեկնածուների հետ։ Ես հիմա զրուցելու եմ հայ ազգային կոնգրեսից ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Տիգրան Գալստյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիգրան, նախկինում երբ ձեզ ներկայացնում էինք, ասում էինք մշակույթի փոխնախարար և ենթադրում էինք, որ դուք հեղափոխական թիմն եք ներկայացնում, ճիշտ է։ Այո, այո, շուրջ 1 տարի մշակույթի փոխնախարար եք եղել։ Այո, նախկինում, ու նախկին ասած նկատի չունեմ շատ նախկինում, այլ հեղափոխությունից հետո 18 թվականից։ Այսինքն դուք հեղափոխության թիմի անդամ էիք։ Ես հեղափոխությանը մասնակցել եմ ինչպես Հայաստանում բազմաթիվ քաղաքացիներ, դժգոհ էին որպես քաղաքացի թե որպես թիմի անդամ, որ մասնակցել եմ որպես քաղաքացի, այսինքն հարթակում բեմում չեմ եղել, եւ այն օրակարգը, որ եղել է հեղափոխության հարթակի վրա, հերացնել նախկին իշխանություններին, փոխել արժե համակարգը գործող, երկրում տիրող իրավիճակը փոխել, կիսել եմ այդ գաղափարը և այդ պատճառով մասնակցել եմ հեղափոխությանը ինչպես Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներ։ Բայց ինչպես ստացվեց, որ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներից Տիգրան Գալստյանը դարձավ մշակույթի փոխնախարար։ Ինչպես պատասխանեմ ձեր հարցին, մասնագիտական որակները հաշվի առնելով և նաև հավանաբար անձնական որակները հաշվի առնելով ձեզ հրավիրեցին։ Այո։ Հետո ինչպես եղավ, որ դուրս եկաք։ Նախարարությունը միացվեց կրթության, գիտության նախարարության և սպորտի երիտասարդության նախարարության հետ, այդ միացյալ նախարարության կազմում ես այլևս չկայի։ Միացյալ նախարարության կազմում այլևս չկայի և խզվեց կապերը քաղաքացիական պայմանագիր կառավարող կուսակցության հետ։ Ես կուսակցության հետ կարելի ասել կապ չեմ ունեցել, այսինքն գրասենյակում երբեք չեմ եղել, կուսակցության անդամ չեմ եղել և եթե հետևել եք իմ գործունեությանը, նաև քարոզարշավներին չեմ մասնակցել, ոչ քաղաքապետի ընտրության ժամանակ, ոչ չեմ եղել ավականու ցուցակում, ոչ էլ պատգամավորության ցուցակում 18 թվականի հետ հեղափոխական առաջին ընտրությունների ժամանակ չեմ եղել պատգամավորության ցուցակում, քարոզարշավին չեմ մասնակցել, չլինել նաև իմ կողմից է եղել որոշումը չլինել այդ ցուցակում։ Լավ, հետո ինչ պատահեց, ինչպես ստացվեց, որ դուք հայտնվեցիք հայ ազգային կոնգրեսում։ Նախ, եթե իմ քաղաքական գործունեության մասին պատմեմ, ինչպես եմ ես քաղաքականության մեջ հայտնվել, դա եղել է 2007-2008 թվականներին, երբ Տեր-Պետրոսյանը սկսեց քաղաքական այն ժամանակ դուք ուսանող էիք, թե արդեն ուսանող էիք։ Ուսանող էիք, լավ։ Եվ այդ ժամանակ կարելի ասել պատերազմ թե խաղաղություն լճանելու պահը հոդվածը կարդալուց հետո, այդ հոդվածը ինձ բերեց քաղաքականություն։ Գրվել է 98-ում։ Այո, բայց ես այդ ժամանակ եմ կարդացել, ու դա ինձ բերեց քաղաքականություն։ Եվ ինչպիսին էր ձեր մասնակցությունը։ Դելի որպես քաղաքացի հանրավակներին մասնակցել։ Հանրավակներին մասնակցում, այո։ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Այո, Լևոն Տեր-Պետրոսյանի և այն ժամանակ նաև Նիկոլ Փաշինյանն էր հարթակում, նաև մյուս քաղաքական գործիչները, որոնք առանձնացել են իրենց առանձին քաղաքական ուղղությունը ստեղծել կամ շարժումն է ստեղծել կամ ընդհանրապես հեղացել են քաղաքականությունից, այսինքն բազմատեսակ է քաղաքական հարթակը, այնտեղ կային բազմաթիվ մասնակիցներ։ Դե այդ հարց է, այդ գործընթացներին մասնակցել որպես քաղաքացի, շարքային քաղաքացի Հայաստանի Հանրապետության, այլ հարց է, երբ որ մուտք ես գործում քաղաքականություն և հայտ ես ներկայացնում և հավակնում ես դառնալ ազգային ժողովի պատգամավոր, ինչու եք ուզում դառնալ ազգային ժողովի պատգամավոր։ Դուք հիմա ձեզ համարում եք ավելի շատ մշակութային գործիչ, քաղաքական գործիչ։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դժվար է ապրել չլինելով քաղաքական գործընթացների մաս, անհնար է ապրել, և միգուցե նպատակ քաղաքական գործիչներով հեշտ է ապրել։ Չէ, չէի համաձայնվի ձեր պնդման հեշտ, իմ կյանքը, այսինքն նախարարությունից դուրս ավելի լավ է անցել իմ համար, ավելի հաճելի եղել, քան իմ մասնագիտական գործունեությամբ զբաղվելուց, քան նախարարության կազմի մեջ, բայց դրա մասին չէի ուզում խոսել, նաև մեր նպատակը պիտի լինի, որ մարդիկ, որ ապրում են քաղաքական Հայաստանում, պարտադրված չլինեն մասնակցել քաղաքական պրոցեսներին, այսինքն եթե մարդիկ, որոնք ունեն մասնագիտություն, զբաղվում են իրենց մասնագիտական գործունեությամբ,
ստիպված չլինեն քաղաքական process-ներին մասնակցել, ակցիաներ մասնակցել, զբաղվում եք ձեր մասնակցությամբ, ինչու եք ստիպված մասնակցել քաղաքական գործընթացներին? Որովհետև մեր կյանքը չի կարող լինել հանգիստ քաղաքական process-ներից անկախ, այսինքն կամայական գործունեությամբ երբ զբաղվում ես Հայաստանում, բացառությամբ մի քանի ոլորտներից, որոնց սպառող է կամ որոնց գործատուն Հայաստանի հարաբերությունից դուրս է, մյուս բոլոր ոլորտներում ստիպված ենք քաղաքական process-ներին մասնակցել, աջակցել և մեր ժամանակից տրամադրել քաղաքական process-ներին։ Հիմա քարոզարշավին մասնակցում եք։ Այո։ Եվ ի՞նչ տպավորություն եք, հայ ազգային կոնգրեսը կլինի խորհրդարանական քաղաքական ուժ։ Իմ տպավորությամբ այո, քանի որ ինձ հանդիպած բազմաթիվ քաղաքացիների մեջ հիմնականում հանդիպել եմ մարդկանց, որոնք գոհ չեն ներկայիս իշխանության գործունեությունից, թե տնտեսական, կառավարական տեսանկյունից, թե պատերազմի, այսպես ասած, պարտությունից, և նաև քաղաքական հայտ ներկայացրած նախկինում իշխանության եղած տարբեր ուժերից համակիչ չեն, այսինքն մեծ մասը Հայաստանի իմ պատկերացմամբ գտնվում է այս երկու ճամբարների դեմ։ Որոնք են երկու ճամբարները։ Դե հիմնականում, ինչպես նշեցի, նախկին երկու նախագահների թիմն է և ներկա նախկին երկու նախագահները տարբեր թիմերում են։ Տարբեր թիմերում են, այո, բայց քաղաքացիների, իմ ինձ հանդիպած քաղաքացիների մեծ ամասնությունը դեմ է թե երկու նախագահներին, թե Պաշինյանին։ Հիմա երեք բևեր ստացվեց, թե երկու բևեր, որի արանքում եք դուք։ Ստացվեց, կարելի ասել բազմաբևեր, չենք կարող բոլոր քաղաքական մյուս միավորներին էլ հաշվի չառնենք, անկախ նրանից, թե ինչ էլեկտորատ նրանք ունեն, բայց այսինքն իմ ասածը նա էր, որ ոչ ներկան իշխանություններին են համակրում բազմաթիվ քաղաքացիներ, ոչ նախկին երկու նախագահներ։ Եվ ուրեմն ձեզ քվեարկեն։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ և չէ, ես ուզում եմ հասկանալ ինչու եք կարծում, որ ձեզ քվեարկեն և դուք կդառնաք, քանի որ ձեր ասած բևեռների արանքում կան ավելի քան երկու տասնյակ կուսակցություններ, որոնք էլ գտնում են, որ ժողովրդի մեծ մասը չի ուզում ոչ ներկաներին, ոչ նախկիններին և պիտի քվեարկի մեկ այլ քաղաքական ուժի և այդ քաղաքական ուժը հատկապես իրենք է։ Հիմա ինչու է հատկապես հայ ազգային կոնգրեսը։ Որովհետև կարծում եմ, որ հայ ազգային կոնգրեսը ներկայացված բազմաթիվ ուժերից միակն է, որ իրատեսական քաղաքականություն է առաջարկում և պատերազմի այդ դառը հետևանքներից բազմաթիվ քաղաքացիներ արել են հերևություններ, որ չապրեն երազանքներով, չապրեն չիրականանի խոստումներով և ցանկանան, որ Հայաստանում իշխի իրատեսական քաղաքական ուժ։ Հիմա հայ ազգային կոնգրեսի խնդիրը այս իշխանությանը հեռացնելն է։ Այո։ Եվ այդ նպատակին հասնելու համար չի վարանի նաև կոալիցիա կազմել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Չգիտեք։ Այդ հարցը երևի ավելի ճիշտ կլինի տակ ոչինչ։ Ձեր թիմից մեկ ուրիշինով ավելի քաղաքական է։ Լավ, անցնենք ձեր մասնագիտական դաշտը, հա՞։ Այո։ Մշակութային ժառանգություն։ Այո։ Պատերազմից հետո։ Ավելի լավ, ես ավելի կոմպետենտ կլինեմ պատասխանել այդ հարցերին, քան քաղաքական հարցերին։ Քան քաղաքական հարցերին։ Չէ, բայց պատրաստվեք, վաղը մի օր որ ազգային ժողովի պատգամավոր դարձաք, բոլոր տեսակի հարցերից պիտի տա։ Միանշանակ, ես ուղղակի նշեցի, որ ավելի կոմպետենտ եմ այդ հարցերում։ Լավ, մշակութային ժառանգություն։ Եվ նույնն ես չխուսափեցի ձեր թված որևէ հարցից։ Այո, այո։ Ճիշտ է։ Պատերազմի արդյունքում մենք ինչ մշակութային ժառանգություն թողեցինք Արցախում, ինչ արժեքի, ինչ կարևորության։ Ցավոք սրտի բազմաթիվ մելիքական տներ, հոգևոր կառույցներ, խաչքարեր բազմաթիվ են, այսինքն Շուշիում, Հադրութի տարածքում, Քաշաթաղում բազմաթիվ են, հազարավոր կարելի է թվել, և քանի որ մենք գիտենք, թե ինչպես են վարվել անցյալում Ադրբեջանի իշխանությունները հայկական մշակութային ժառանգության հետ, նրանց ճակատագիրը մեր համար հույս չկա դրանից, որ
այլ կերպ կմագնահատենք։ Հաշկի տիկա շենք էտ մեր մշակութային ժառանգությունը։ Ոչ, իհարկե պետք է պայքարենք միջազգային մշակութային ժառանգության քաղաքականությամբ զբաղվող կազմակերպությունների հետ համագործակցելով, որպեսզի կարողանանք թեկուս այս իրավիճակում փորձենք հայկական մշակութային ժառանգությունը, հայկականությունը Արցախի տարածքում պահպանել։ Միջազգային կառույցները ո՞նք են, ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Օրինակ ՅՈՒՆԵՍԿՕ-ն դրանից ամենանշանավորն է, ամենաազդեցիկն է, մեծ ոչ միայն ՅՈՒՆԵՍԿՕ-ն, բազմաթիվ կառույցներ կան համաշխարհային մշակութային ժառանգության հիմնադրամ եւ այլն։ Մշակութային ժառանգության պահպանության խնդիրը մենք Հայաստանում էլ ունենք։ Այդ պահպանության հարցում ո՞նք են դժվարությունները։ Միանշանակ ունենք, առաջի հայացքից կարող է թվալ, որ մակերեսային խնդիրներ են, բայց եթե ամեն ինչին ավելի խորը նայենք, մենք կհասկանանք, որ Հայաստանում մշակութային ժառանգությունը պահպանել է էլի Ղարաբաղի հարցը ճիշտ պահին, ճիշտ լուծում չտալն էր։ Այսինքն ամեն ինչ Ղարաբաղի հարցի չլուծված լինելը ազդեցություն է ունեցել մշակութային ժառանգության պահպանության վրա։ Միանշանակ, դուք ավելի լավ զիջեք, ասեք հասկանան։ Ոցեմ, ուրեմն քանի որ գիտենք, որ մշակութային ժառանգությունը պատմական տեսանկյունից կարևորություն ունելուց բացի նաև կարող է օգուտ բերել երկրին տնտեսական, եւ դա հատկապես արտահայտվում է զբոսաշրջության զարգացման մեջ, այսինքն կան զբոսաշրջիկների մեծ տոկոս, որոնք ինչ-որ երկիր են այցելում այնտեղ մշակութային ժառանգությանը ծանոթանալու հետ, հատկապես այն մայրցամաքում, որ մենք գտնվում ենք, դա շատ ակտուալ է, եւ քանի որ Հայաստանում կար չլուծված կոնֆլիկտ, այսինքն Ղարաբաղի հակամարտությունը, այո, Ղարաբաղի հակամարտությունը միշտ ուներ վերսկսելու ռիսկայնություն, դա խոչընդոտում էր, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կարողանար լիարժեք զբոսաշրջության վրա հենված տնտեսություն զարգացնել։ Այսինքն, եթե կոնֆլիկտը լուծված չէ, բայց նաև խաղաղ վիճակ է, դա էլի ազդում է, հա՞։ Միանշանակ ազդում է, որովհետև կարող է կամայական պահի սկսել էսկալացիա, եւ ինչպես տեսանք 16 թվականին, ինչպես տեսանք 20 թվականին, այդ էսկալացիան միանգամից դադարեցնում է զբոսաշրջիկների այցը, եւ եթե երկրի տնտեսությունը հիմված լինի, ինչպես շատ երկրներում է, եվրոպական զբոսաշրջության վրա, անմիջապես կանգնի զբոսաշրջությունը։ Եվ դա խոչընդոտներից մեկն էր, որ չեն կարող զարգացնել զբոսաշրջությունը, նաև երկրորդ խոչընդոտը, որ սահմանները փակեին, այսինքն Հայաստանի Հանրապետության 78% սահմանները փակեին, եւ Հայաստանի Հանրապետություն հասնել է ավելի բարձր, քան այլ երկրներ, եւ գիտենք, որ նաեւ փոխադրեմ միջոցների մաչելություն լուրջ ազդեցություն ունի զբոսաշրջության վրա, եւ խնդիրներից մեկն էլ կարելի ասել դա էր։ Նաև պիտի նշեմ, որ ոչ միայն մշակութային ժառանգության վրա ուներ լուրջ ազդեցություն, այսպես ասած այդ ձևակերպումը լայն տարածվում է, որ Ղարաբաղի հարցն է հիմնախնդիրն է Հայաստանում ամենաառաջնային խնդիրը, այսինքն էր եւ շարունակում է լինել, եւ դրանից է կախված մնացած բոլոր խնդիրները, ածածվում են դրան։ Ես կփորձեմ այն ոլորտներին, որոնց ես տիրապետում եմ, այդ ոլորտներում ներկայացնեմ, թե ինչ ազդեցություններ Հայաստանում նաեւ քաղաքացիության վրա լուրջ ազդեցություններ, որովհետեւ երկարատև շահույթ հետապնդող բիզնեսների վրա նույն ազդեցություններ, ինչ որ զբոսաշրջության զարգացման վրա, ինչպես նշեցի, այսինքն երկարատև ավելի բարձ ասեմ, այն բիզնեսները, որոնք այն ներդրումները, որոնք ակնկալվում էին, ասենք, երկար ժամանակահատվածում գումարի վերադարձ, ռիսկայնություն է պարունակում, ելի նույն խնդիրներ լինում, եթե լիներ էսկալացիա, այդ դեպքում այդ բիզնեսը չէր կարող գործել, եթե այդ բիզնեսը չէր կարող գործել, ուրեմն դրա ռիսկայնությունը ավելի բարձր էր եւ նախընտրել չէր Հայաստանում։ Օրինակ, ավելի բարձր մեր ուղդիների համար, ավելի բարձր լինելու համար, օրինակ բերեմ, օրինակ ավտոկայանատեղի կառուցելը, պատկասնենք, ինչ-որ շենք պետք է կառուցվի, ինչ-որ շինություն պետք է կառուցվի, որի մեջ պետք է ավտոկայանատեղ լինի, եւ այդ ավտոկայանատեղում անընդհատ կայանելու համար վճարելու են, բայց դա իր գումարը սկսի աշխատել, այսինքն ենթադրենք, օրինակ եմ ելում 10 տարի հետո կամ 20 տարի հետո,
իսկ եթե կառուցվում է բազմաբնակարան շենք, դրա շատ արագ է տեղի ունենում, այսինքն շենքը կառուցվեց, 1-2 տարում վաճառվեց եւ միանգամից ներդրող ունենում է շահույթ։ Երևի դա է պատճառը, որ Հայաստանում հիմնականում մեծ մասով կառուցվում են բազմաբնակարան շենքեր արագ շահույթ ստանալու նպատակով եւ չեն կառուցվում շենքեր, որոնք երկարատև շահույթ կարող են ունենալ։ Սա էլ շատ լուրջ խնդիր է եւ այս հարցի երկարատև չլուծելը նույն ազդեցություններ ունենում։ Եթե նայենք էկոլոգիայի վրա, նույն խնդիրն է, այսինքն երբ որ Հայաստանը գնում էր ոչ փոխզիջումների տարբերակին, այսինքն ստիպված էր փակ սահմաններ պահել, ունենալ 70-80% փակ սահման եւ որպեսզի տարածաշրջանում կարողանար կամ իր հակառակորդի հետ համադրելի տնտեսություն ունենալ, որովհետև գիտենք, որ բանակի հզորությունը բացի մարտական ուղղից նաև կախված է տնտեսությունից եւ որպեսզի տնտեսությունը կարողանար մրցունակ լինել, ստիպված սկսում ենք հանքերը շահագործել, այդ հանքերը սկսում են շահագործվել ավելին, քան նախկինում էր եւ անընդհատ ավելի եւ դրանց, այսինքն դրանց փոխանում էր էկոլոգիան, դրանց փոխանում էր մարդկանց առողջությունը, առողջական լուրջ խնդիրներ, առողջական լուրջ խնդիրները մյուս կողմից առաջացնում էին երկարատև պլանում բուժման համար, պետության համար լրացուցիչ ծախսեր եւ այլն, այսինքն բոլոր խնդիրների մեջ, երբ բոլոր խնդիրները ուսումնասիրում ենք խորքային, գալիս ենք հանգում դրան, որ Հայաստանում բոլոր խնդիրների, բոլոր տեսակ խնդիրների հիմքում ընկած էր Արցախի հարցի չլուծված լինելը։ Եվ չնայած այս մշակութային ժառանգություն, տուրիզմ, տնտեսություն, ընդհանրապես էկոլոգիա, հա, այո, բոլորը կախված էին այս Ղարաբաղյան հակամարտության չլուծված լինելուց, այո, էլի կան ոլորտներ, նաև կարող ենք բոլոր ոլորտները թվել այս տեսակետից, թեկուզ բնակչության աճի բացական տեմպը նույնպես պետք է խոստովանենք, որ դրանից էլ կախված, այսինքն բազմաթիվ մարդիկ այն ռիսկայնությամբ, որ այստեղ կարող են լինել պատերազմ, արտագաղթում են կամ փորձում են իրենց երեխաներին այլ քաղաքացի դարձնել եւ այլն, այսինքն դեմոգրաֆիկ խնդրի վրա էլ ուժեղ ազդեցություն ունենում եւ դեմոգրաֆիայի խնդիրը ազդում է բոլոր մնացած խնդիրների վրա։ Հիմա Ղարաբաղի հարցը, այսպես ասած, պատերազմով լուծվեց, ես դրան պիտի գայի, այսինքն հիմա պատերազմից հետո ձեր նշած բոլոր խնդիրները, այսինքն ոչ թե խնդիրները, այլ խոչընդոտները խնդիրների լուծման, համարում եք, որ վերացել են, թե դեռ շարունակվում են եւ շարունակվելու են։ Կարող է թվալ, եթե Հայաստանը պարտվեց, դրանից հետո այդ հարցը լուծվեց ոչ յոկուտ Հայաստանի եւ վերջացավ, բայց ինչպես տեսնում ենք, անընդհատ այս մոխրից ծուխ է դուրս գալիս, այնպես պատվելի պատկերավոր ասեմ, անընդհատ պրոցեսներ են տեղի ունենում, անընդհատ թե սահմանային այդ ճշգրտումների, թե ադրբեջանական զորքի ներխուժման Հայաստանի տարածք, թե երկիրների վերցնել, այսինքն չի հանդարտվում, երկիրը անընդհատ բանի մեջ է, խմորման մեջ է և շարունակում է, այսինքն ոնց որ Արցախի հիմնախնդիրներ, հիմնական խնդիրը Հայաստանի եւ մնացած բոլոր խնդիրները ածանցյալ են դրան, հիմա հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հարաբերություններն են հանդիսանում այդ խնդիրը, այսինքն առանց այդ հարաբերությունների կարգավորման հնարավոր չէ Հայաստանում որևէ ոլորտից խոսել։ Եվ ցավոք սրտի, եթե հետևենք մինչ այս տարի նախընտրական կառուցարշավներին, հիմնականում Ղարաբաղի հարցը անտեսվում էր, այսինքն հիմնականում բացի հայազգային կոնգրեսից որևէ քաղաքական ուժ կարևոր ձևակերպումներով, հարությանը հաճելի որևէ ձևակերպում էին անում, որ այ մենք sense լավ բանի կողմնակից ենք եւ անցնում են ավելի տնտեսական, չնայած այնտեղ էլ բազմաթիվ հարությանը ուղղակի հաճելի խոսքեր էին, բայց Ղարաբաղի հարցը երբեք չէր դառնում այն հիմնական հարցը, ինչի շուրջ պիտի քաղաքական ուժերը վիճեին եւ ինչ որ եւ հարությունը չէր ընտրում քաղաքական ռեկավարություն, հաշվի առնելով, թե այդ քաղաքական ռեկավարությունը ինչ դիրքորոշում ունի Ղարաբաղի հարցում։ Հիմա եթե մենք հետևենք
նախընտրական բանավեճերին հիմնական շեշտադրումը դրված է Արցախյան հիմնախնդիրը, անցյալում ինչն էր ճիշտ, ինչն էր սխալ, ինչի սկսեց պատերազմը, ինչի համակվեց։ Դե երկու մոտեցում է, մենք լավ չենք ապրի, քանի դեռ Արցախի հարցը լուծված չէ։ Եվ դա իրականություն է։ Մենք մինչև լավ չապրենք, Արցախի հարցը չի կարող լուծվել։ Նաև այդ աբսուրդ մոտեցումն էլ կա։ Իրականում շատ հաճելի է հնչում, երբ որ մտածում ես, որ մենք պիտի հզորանանք, նոր Ղարաբաղի հարցը լուծենք, բայց մյուս կողմից, երբ որ Ղարաբաղի հարցը խոչընդոտում է Հայաստանի տնտեսության զարգացմանը, այդ պարագայում ինչպես պիտի զարգանանք, առաջանում է անհասկանալի։ Դուք չհստակեցրեցիք, հիմա այդ խոչընդոտները արդեն վերացած, թե դեռ ծուխը դուրս է գալիս, պիտի աշխատենք այդ ծուխն էլ վերացնել։ Այդ խոչընդոտները ոչ միայն չեն վերացել, այլ ի վնաս մեզ են աշխատում հենց այս պահին, որովհետև եթե տնտեսական տեսանկյունից նայենք ներդրողների համար Ղարաբաղի Արցախում կար էսկալացիա վեր սկսելու վտանգ եւ էսկալացիա վեր սկսելու դեպքում տնտեսական անկում, բայց այն ժամանակ հաշվարկելի չէ, թե ով է ավելի, այսինքն ներդրողների համար հաշվարկելի չէ իհարկե, թե ով է ինչ երբ կունենա Ղարաբաղի էսկալացիան։ Հիմա այդ էսկալացիան եղել է եւ ի վնաս մեզ է եղել, այսինքն ստացվում է, որ եթե էսկալացիան այն ժամանակ պիտի լիներ Արցախի տարածքում եւ վտանգը այդ տարածքում էր եւ Հայաստանի տարածքը համապատասխան անվտանգ էր համարվում, հիմա նույնը չեն կարող ասել, որտեղ այդ էսկալացիոն ռիսկայնությունը ավելի մոտեցել է Հայաստանին։ Իմ ասածը նաև, որ շատ դժվար է մարդուն համոզել, որ ներդրում անի օրինակ Սյունիքի մարզում տուրիզմի վրա, այսինքն երկաթեվ։ Հիմա այդ խոչընդոտները վերացնելու համար ազգային կոնգրեսը ինչ քայլեր ունի, ճանապարհային ինչ քարտեզ ունի խորհրդարանական ուժ դառնալու պարագայում։ Բարելավել հարաբերությունները հարևանների հետ, Ադրբեջան-Թուրքիա։ Ադրբեջան-Թուրքիա, կարգավորել հարաբերությունները, վերականգնել բնակեցերը, այսպես ասած, քաղաքական Արցախի հարցում եւ հաղորդակցության ուղիներ, ճանապարհներ։ Հաղորդակցության ուղիներ բացվեն, ճանապարհներ բացվեն, սահմաններ բացվեն եւ վերջացվի այս հարցը, այսինքն Ղարաբաղի հարցը վերջանա հարց լինելուց Հայաստանի եւ Ադրբեջանի համար։ Կոնկրետ ձեր մասնագիտական առումով ինչ-որ նախաձեռնություններ ունեք ազգային ժողովում հայտնվելու պարագայում, օրենսդրական ինչը չի բավարարում ձեզ։ Ես պիտի փորձեմ, եթե Արցախի հարցի մասին եք հարցնում, փորձեմ միջազգային կազմակերպություններում Հայաստանի դիրքերը պաշտպանել Արցախում հայկական մշակութային ժառանգության պահպանության հարցում եւ նաեւ զինված հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքների պահպանության կոնվենցիայով մենք ունենք խնդիրներ, որոնք քրտնաջան աշխատանք են պահանջում, նաև մշակութային արժեքների ներմուծում, արտահանում եւ սեփականության իրավունքի հարցում ենք մենք խնդիրներ ունենալու եւ այդ հարցերը երկարատև բազմաչաչար աշխատանք են պահանջում եւ ես հակված եմ լինելու աշխատել այդ ուղղությամբ եւ բարելավել նաեւ քաղաքաշինական ոլորտում նաև լուրջ խնդիրներ ունենք այդ թեմայով աշխատել։ Ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ազատ Զրույցներ Freenews-ի եթերում, ես զրուցում էի Հայազգային կոնգրեսից ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Տիգրան Գալստյանի հետ, կհանդիպենք։